որ ներեք, նամյոկ էր տալիս, թե կուրսի ա, ով ա իրա դեմ աշխատում, Սարո։ Ու մենք ուզում ենք հասկանանք, թե ինչ կարելի ա դրանից սպասել։ Ես Հովան չեմ ու չեմ կարա քո հարցին պատասխանեմ, բայց ձեզնից հետո երեկ Հովան իմ հետ ա հանդիպել։ Ու թեման ի՞նչ էր։ Իսկ դու ո՞նց ես մտածում։ Հարցուփորձ ա արել, որ ջոկի, թե մեզանից ով ա քո հետ սվյազքի մեջ։ Հա, բայց ինձանից պատասխան չի ստացել ու չի ստանա։ Հիմա կարաք մենակ դուք ձեր գլխին սարքեք։ Ուրիշ ոչ մեկ։ Ու մենք սմերտնիկ չենք, որ այդ թեմայով բացվենք ուրիշների մոտ։ Շոֆերը, ախրանիկը, ընտանիքի անդամ։ Մեկը բերանը բացեց, դուք դիակ եք։ Սարո ջան, ամեն ինչ կոնտրոլի տակ ա։ Իմ ունցից ոչ ոք կուրսի չի։ Նույնն էլ իմանք։ Բայց դե հիմա ոչ մեկի վրա 100% գարանտիա չես կարա տաս։ Էդ հիմա ձեր անելիքն ա, որ ինֆորմացիայի արտահոսք չտաք։ Այստեղ մի հարց էլ կա։ Հովուն կարա ամեն րոպե պահանջի, որ մեր տղերքը դուրս գան փողոց ու կռվեն իրա կողմից։ Էդ ո՞նց առնելու։ Հովոյին պետք չի, որ մարդիկ փողոցներում կրակեն, Աֆոն։ Հովոն ուզում ա, որ ձեր մարդիկ իրանց բներից չելնեն ու հանկարծ չելնեն իրար դեմ։ Իսկ եթե всё-таки հրաման տվեց։ Հենց տվեց, կասեմ ինչ անեք։ Հիմա պետք է անեք ամեն ինչ ոնց կա։